Առնոյի հայրը մաթեմատիկոս էր, ով երաժշտական շատ գործիքների էր տիրապետում։ Երաժշտի աչքով ու ականջով հասկացել էր տղայի շնորհքը և նրան ուղղորդել երաժշտության արահետներ։ Տանը դեռ դաշնամուր չունեին, իսկ մանկապարտեզում կար։ Առնոն մանկապարտեզ էր գնում դաշնամուրի համար։ Մեկ էլ մի օր դաստիարակչուհին եկավ ու ասաց, որ մի քեռի է գալու կոմպոզիտոր, պիտի երգեն։ Բոլոր բառերից երեխաներին միայն քեռին ուրախացրեց։ Քեռին եկավ, հերթով բոլորը երգեցին։ Չափով ծափ տվեցին, որից հետո քեռին ձեռքը դրեց Առնոյի գլխին ու ասաց. «Պետք է երաժշտությամբ զբաղվես»։ 2 տարի անց, երբ Առնոն ընտրել էր իր ուղին, իմացավ, որ քեռին Մոսկվայից էր, որ անունը Արամ էր, իսկ որ դա Արամ Իլիչ Խաչատրյանն էր, հասկացավ համերգից հետո։ Երբ մոտեցավ իրեն, ձեռքը կրկին դրեց գլխին ու ասաց. «Լավ ես նվագում»։ Ու ձեռքը գլխին մնաց մոտավորապես 50 տարի։ 12 տարեկանում Առնոն արժանացավ իր տարիքային խմբի լավագույն դաշնակահարի կոչմանը, բայց տղային ոչ այնքան կոչումն էր հետաքրքրում, որքան բակի հեծանիվները։ Առաջին անգամ մտածեց փողի մասին, թե ինչ երկրի, վաճառի ու հեծանիվ գնի։ Հայրը շատ էր տեսել, որ բակի տղաներից հեծանիվ է խնդրում և չթողեց տղան առևտրով զբաղվի։ Ինքը բերեց։ Հայրն ասում էր, որ արվեստագետի հոգին աղքատությանը չպետք է սովորի, մնում էր միայն մեծ մարդ դառնար։ Նա լեգենդ չէր, բայց նրա շնորհի մասին լեգենդներ էին հյուսվում։ Պատմում էին, որ Մոսկվայում նա չուներ դաշնամուր, սակայն ուներ նոր ֆիլմի երաժշտության պատվեր։ Մեղեդին ուղեղում էր, մնում էր վերարտադրել այն։ Առնոն էլ վերարտադրում էր հենց լուսամուտագոգին, որտեղ նա զգում էր, թե որ մատի տակ ինչ հնչյուններ կարող էին հնչել։ Այսպես ծնվեց առաջին սիրո երգը, ֆիլմի Մեղեդիները։ Առաջին այդ սիրուցա ես չունեմ դադար, դու կապրես իմ երկում ոսկեվար։ Երաժշտության ասպարեզում Առնոն ոչ ոքի հետ չէր համեմատվում, նա յուրօրինակ էր։ Երկար մատներ, բացարձակ լսողություն, հիշողություն, յուրահատուկ խառնվածք ու չափի նուրբ զգացողություն, հայի կերպարին համապատասխան մեծ գիծ։ Ամբողջ քառորդ համարվում էր Առնո Բաբաջանյանի ժամանակաշրջանը։ Նրա երգերի տակ Խորհրդային Միությունում սիրահարվում էին, ֆիլմեր էին նկարահանվում։ Նա ապրում էր յուրաքանչյուրի տանը, դարձել էր բոլորի ընտանիքի անդամը։ Առնո Բաբաջանյանի երգերը բարի, լուսավոր ու կենսախինդ էին։ Նա ապրեց 62 տարի, որից 30 տարին թև-թևի տված ապրում էր իր հիվանդության հետ։ Կյանքի ու մահվան միջև կռիվ էր տալիս։ Կինը՝ Թերեզան, նրան գաղտնի փախցնում է հիվանդանոցից և ուղեկցում հերթական համերգին։ Այսպիսով Բաբաջանյանը հաշվի չառնելով ժամանակի ճգնաժամերը, քաղաքական սահմանափակումները, կարողացավ ստեղծել արվեստ, որը դուրս եկավ սահմաններից և մնաց հավերժական ու հայ մշակույթի համար թանկարժեք ժառանգություն։ Я лечу с тобой снова, но я лечу с тобой снова.